Այնտեղ որ ոսկեն խոսք ունի, խոսքերն ավելորդ են, երբևէ ասել է Պուբլիոս Սիրոսը։ Միջազգային մասշտաբի ոսկեգործական ցուցահանդես Երևանում կազմակերպվում է 4-րդ անգամ։ Կառավարության նիստն արտաժամի է ընդմիջվել և իշխանավորների յուրաքանչյուրը եկել է ոլորտի զարգացման մեջ իր ներդրասլումն փնտրելու։ Ներկայացված են ինչպես ժամանակակից գործեր, տարբեր գույնի, ճաշակի, հարգի, թանկարժեք զարդեր, իրեր բնական ու արհեստական քարեր, այնպես էլ 4000 տարվա պատմություն ունեցող վզնոցներ ու ականջուղեր պեղված լորվա բերդից, նաև հուշանվերներ ու ոսկեգործական հաստոցներ։ Հայաստանում ոսկերչության ու քարերի մշակման համար օրենսդրական դաշտը ներկայումս առավել քան նպաստավոր է։ Չի արկվում ադամանդակործությունն առհասարակ պատրաստի արտադրանքի արտահանումը, հումքի ներկրումը։ Արհեստավորներ արտորություն են պահանջում նաև հանրապետության ներսում։ Ճանապարհաջան ու արտուզարդի մերուրյա պարագաները կազում են արտահանման հանրապետական ծավալների 30, երբեմն էլ 40%-ը։ Տարեկան Հայաստանը մտնում մինչև 2 տոննա ոսկու ձուլածո, պատրաստի արտադրանքը 120 միլիոն դոլար է գնում։ Ամբողջությամբ արտահանվում է նաև այստեղ մշակված ադամանդը, տաշվող 250 000 կարատ հումքի ծավալը հայ-ռուսական միջկառավարական պայմանագրով այս տարվանից կավելանա 300 000 ակնագործական և նույնքան է տեխնիկական նպատակով ներգրվող քարով։ Կարևոր է նաև նոր տեխնոլոգիաների արդեն նկատելի ներհոսքը նաև այս բնակավար։ Հակառակ դեպքում իհարկե մրցունակ այս արտադրանքը չի կարող լինել։ Որքան էլ հանրապետության ոսկեգործական բազան համալրվի տեխնիկական նոր սարքավորումներով արտադրական հոսքագծերով, հայ արհեստավորի պարծանքը նրա աչքի լույսը տարած ձեռագործ մանյակն է։ Երևանի ոսկերչական գործարանի վարպետները ցուցահանդեսին ներկայացրել են 7000 դոլարանոց այդպիսի երկու նմուշ։ Այն գնելու ցանկությամբ ներկայ իշխանավորներից ոչ մեկի մոտ չառաջացավ, գուցե մեզ չասեցին։